TRIPP-ը այս պահի դրությամբ Հայաստանի համար բացում է հնարավորություններ եւ բացում է ռիսկեր։ Հնարավորությունները դա բերել երրորդ կողմին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, դեպի երաշխավորի մակարդակ։ TRIPP-ում պայմանավորվածության մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգները հանդիսանում են որպես վկա։ Մեր արտաքին քաղաքական ընդհանուր տեսլականը նա է, որ մեր խաղաղության պայմանագիրը պետք է ունենա երաշխավոր մեկից ավել։ Մենք տեսնում ենք ինչ է տեղի ունենում այն երկրների հետ, այն տարածաշրջանի հետ, ովքեր ունեն ընդամենը մեկ երաշխավոր կամ չունեն երաշխավոր։ Այս 21-րդ դարի մեր ժամանակաշրջաներում փոքր երկրները ավելի լավ են ապրում, շատ տարօրինակ բան կարող եմ ասել, միշտ պատմականորեն մեծ երկրներն են ավելի հարուստ եղել, բայց 21-րդ դարի մեր ժամանակաշրջանում փոքր երկրները ավելի սկսել են լավ ապրել, քանի որ կառավարությունները ավելի ակտիվ են, դինամիկ են։ Բայց կա անվտանգային խնդիր։ Անվտանգային խնդիրը լուծելու համար մեր երկրին պետք է երաշխավոր։ Շատ կարևոր է երրորդ կողմի ներկայությունը այնտեղ, Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայությունը։ Բայց մեզ պետք է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեր արտաքին քաղաքականության ամբողջ պրոցեսը բերելու է նրան, որ մենք ունենանք մեկ եւ ավել երաշխավոր մեր խաղաղության։ Դա է երկարաժամկետ խաղաղության միակ լուրջ գրավականը։ Թուղթը մեր հարևանների հետ, շատերը կհիշեն 92 թվականն էլ է եղել հրադադար, պայմանավորվածություն, ավելի շատ էլ է եղել։ Թուղթը բավականին փոփոխական մեծություն է թուրքերի հետ բանակցությունների ժամանակ, իսկ երաշխավորները հաստատուն մեծություններ են, մեկից ավելի։